Պարոն նախագահ, դուք գտնվում եք մի քաղաքում, որի համար ձեր աշխատանքային կենսագրությունը, կարելի է ասել, սկսել եք նաև այստեղ ձեր ներդրումը։ Դուք էիք, որ բացեցիք առաջի այն մեծ կամուրջը, որ միացնում էր դեպի Քասախը, Լեննական տանող ճանապարհի մասին է խոսքը, այդ հսկա կամուրջը։ Ձեր օրոք է տեղի ունեցել առաջի փախստականներին տրվող անվճար բնակարանները, որոնք 48 էին։ Նարեկ թաղամասի սեփականատերեր դարձան մեր փախստականները։ Դրա հարակից Կարին գյուղի։ Ես գիտեմ, որ ձեր տեսակը չի սիրում երբեք ասել այն արածը, որովհետև դուք չեք ուզում իջնել, հասնել այդ մակարդակին։ Բայց այս երկրում, ինչպես դուք եք ասում, լունդավա են սարքում։ Մազը մի մեծ հսկա, մի փոքր, մի գործ անելու դեպքում ցույց են տալի, թե ինչ է իրենից ներկայացնում։ Պարոն նախագահ, երբ դուք ընտրվեցիք, նշանակվեցիք վարչապետ, հիշում եմ ձեր հարցազրույցներից մեկում մութ ու խավար Հայաստանում դուք մի բան արտահայտեցիք։ Ինչպես հացն է ապրանք, ինչպես շաքարավազն է ապրանք, այնպես էլ լույսն է ապրանք։ Մենք հաշվիչները կհանենք, կդնենք դուրս եւ արդյունքում դուք կունենաք 24 ժամվա հոսանք։ Դա դուք եք ասել եւ արել։ Եկել է ժամանակը խոսելու բարձրաձայն։ Ամեն ինչ պետք է արվի։ Այս քաղաքը այնպիսի մեծեր է տվել, որոնք սպասում են ձեզ, ձեզ, որովհետև ազգը կործանման եզրին է, հայրենիքը այնքան հասկացողություն չէ ինձ համար, ինչքան պետությունը։ Հայրենիք էր նաև Արևմտյան Հայաստանը, հայրենիք էր նաև Արցախը, որը որ 70 տարուց ավել ապրում էր թուրքի ճնշման տակ։ Մենք չենք ուզում ունենալ հայրենիք, մենք ուզում ենք մեր պետությունը ապրի, գոյություն ունենա հզորագույն, ամենաարժանագույն ձևով։ Սա է մեր նպատակը։ Համարձակություն։ Մենք հին ենք, ինչպես հին բառից երբեք չենք վախենալու։ Երբեք։ Մենք բիբլիական Արարատի նման հին ենք։ Ուրեմն ինչքան կարող ենք, մեր խոսքը պետք է տուն հասցնենք։ Ամեն մի հայի տուն։ Գործել, եւ մենք ձեր կողքին ենք։ Շնորհակալություն։